Բարև ձեզ, հարգելի քաղաքացիներ, սիրելի ընկերներ։ Այսօր Նարեկ Սամսոնյանի գործով դատական նիստին ենք, երբ հրապարակվեց Քննչական կոմիտեի կողմից հրամցված հաղորդագրությունը այն մասին, որ հարուցվել է քրեական վարույթ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 507-րդ հոդվածի երկրորդ մասով, այնտեղ երկար բարակ ինչ-որ բաներ էր գրած, դատական ակտը չկատարելու վերաբերյալ, ըստ էության փաստացի քրեական հետապնդում է հարուցվում Վեհափառ Հայրապետի եւ Գերագույն հոգեւոր խորհրդի անդամների դեմ, չգիտեմ, որը որ կազմը մի հատ բացեք նայեք, ովքեր են Գերագույն հոգեւոր խորհրդի կազմում, այդ թվում պատրիարքներ, արքեպիսկոպոսներ, եպիսկոպոսներ, պատվարժան աշխարհիկ անձինք, եւ շատերն են գրում, թե ինչ է սա նշանակում։ Ես ցանկացա կարճ իրավական պարզաբանումներ, նկատառումներ հայտնել սրա հետ կապված, բնականաբար ոչ պաշտոնական, բայց շատ կարևոր։ Ինչ է սա նշանակում։ Նախ սկսենք նրանից, թե ինչու էս ամեն ինչը ի հայտ եկավ։ Փաստերով, փաստ առաջին, գործադիր իշխանությունը միջամտեց եկեղեցու գործերին, խախտեց սահմանադրության ֆունդամենտալ սկզբունքներից, հիմնարար սկզբունքներից մեկը՝ եկեղեցու եւ պետության անջատ լինելու սկզբունքը, սկսեց որոշել, թե ով է կարգալույծ, ով կարգալույծ չի, եւ դա նաեւ ունենում էր փաստական, չասեմ իրավական, փաստական հետևանքներ։ Հովհաննավանքի օրինակը բոլորիս աչքի առջև է, Արագածոտնի թեմի Թալինի օրինակը բոլորիս աչքի առջև է, մնացածները չեմ ասում։ Երկրորդ, միաժամանակ բիրտ ռեպրեսիաներ սկսեցին կիրառվել հունիս ամսից սկսած հոգևորականների նկատմամբ, բարձրաստիճան հոգևորականների նկատմամբ, այս պահին 4 նվիրապետ անազատության մեջ է, վարութային աճպարարություններ են անընդհատ կատարվում, օրինակ այսօրվա դեպքը, որ մեր 5 իրավապաշտպաններից Արսեն Բաբայանը ներկայացրեց, մի դատավորի մակագրվում է Արշակ Սրբազանի կալանքի երկարացման միջնորդությունը, որը որ Մասիս Մելքոնյանը չէ, մեկ էլ պարզվում է, որ ծանրաբեռնվածության պատճառով դատավորը այս գործը վերամակագրման է հանձնել, եւ մենք չգիտենք դեռ, թե ով է լինելու դատավորը։ Այն որ ժամը 3-ին նշել էի, ժամը 3-ին վաղը նիստը չի կայանալու, որտեղ այս պահին չգիտենք ով է դատավորը։ Այսինքն բաներ, որ սովորաբար չի արվում։ Սենց բան ես չեմ տեսել։ Վերամակագրումը ո՞րն է, ինչ ծանրաբեռնվածության մասին է խոսքը։ Ծանրաբեռնվածությունը չգիտեմ։ Այս ամեն ինչը բերեց նրան, որ ինչպես ցանկացած դասական սահմանադրական կարգի տապալման դեպքում, այդպես էլ այս դեպքում օրենսդիր, գործադիր եւ դատական իշխանությունների բաժանման սկզբունքը իչիկ դարձավ, շատ պատկերավոր ասած, իմ արտահայտությունը չի, բայց լավ արտահայտություն է, վարակվեց նաեւ այս նույն հակասահմանադրական վարակով դատական իշխանությունը, մինչ այդ նաեւ օրենսդիր իշխանությունն էր վարակվել, դեռ հուլիսի սկզբին մի խայտառակ հայտարարություն էր ընդունել, վարակվեց նաեւ դատական իշխանությունը, մասնավորապես այս բացարձակ հակասահմանադրական որոշումը կայացվեց, որ ոչ միայն վարույթ ընդունվեց Արման Սարոյանի, ներկայումս Արման Սարոյանի հայցը, այլև հայցի ապահովման միջոց կիրառվեց, որը որ ենթադրում է, որ նրա գործունեությունը որպես թեմի առաջնորդ պետք է շարունակվի։ Որևէ խոսք չկա Վեհափառ Հայրապետի մեկ այլ տնօրինության մասին, որով որ նշանակվել է առաջնորդական տեղապահ եւ այլն։ Ամեն դեպքում այստեղ իրավական հարցեր կան, դրա մասին խոսվել է, էլի կխոսվի, բայց փաստն այն է, որ այս փաստով կարող ենք արձանագրել, որ դատական իշխանությունը նույնպես այս հակասահմանադրական վարակով վարակվեց։ Որից հետո շատ հետաքրքիր բան տեղի ունեցավ, երբ նախապես հայտարարված եպիսկոպոսաց ժողովը, որ Էջմիածնում պետք է իրականացվեր, ուղիղ խոչընդոտվեց իշխանությունների կողմից, վեհափառ հայրապետը որոշում կայացրեց, որ այն պետք է իրականացվի, եպիսկոպոսաց ժողովը պետք է իրականացվի արտասահմանում, որպեսզի անկաշկանդ ձևով հնարավոր լինի հարցերը քննարկել եւ չմտածել։ Սրան բռնեցին, նրա ելքը արգելեցին, նրա մուտքը արգելեցին։ Եւ հետաքրքիր, այսպես չակերտավոր զուգադիպությամբ մեկ էլ այսօր հայտնվում է այս քրեական վարույթը։ Մինչ այդ իրադավ եպիսկոպոսները հայտարարում են, որ սա չպետք է այդ իրակը թույլ տալ, որ իրականացվի դրսում եւ այլն։ Եւ բերում են անհեթեթ պատճառաբանություններ։ Ավելի քան համոզիչ է Մայր Աթոռի այսպես հաղորդագրությունը այն մասին, որ պարզապես այլ տարբերակ չունեն, որտեվ Հայաստանում անխոչընդոտ ընթացքը երաշխավորված չէ։ Տեղի է ունենում կարգալուծություն Գերագույն հոգևոր խորհրդի, այսպես ասած, առաջարկության հիման վրա, Վեհափառ Հայրապետի տնօրինությամբ, եւ դա հարկադիր կատարումը դիտվում է որպես դատական ակտի, օրինական ուժի մեջ մտած դատական ակտի պայմանների չկատարում, եւ դիմում է քննչական կոմիտեին, քննչական կոմիտեն էլ ափալ-թափալ քրեական վարույթ է նախաձեռնում։ Ինչ է իրենից ներկայացնում այս քրեական վարույթը։ Նախ, ոչ մեծ ծանրության արարքի մասին է խոսքը, որ հոդվածը 507 բացեք, կտեսնեք, որ մինչև 2 տարի ժամկետով ազատազրկում է նախատեսված, բայց մեկ այլ հոդված քրեական օրենսգրքի նախատեսում է առաջի անգամ կատարած լինելու դեպքում ազատազրկում պատժատեսակ չի կարող կիրառվել, այլընտրանքային պատժատեսակներ կարող են կիրառվել։ Այսինքն հատուկ ուղերձ է սա, որ սրա նպատակը բացառապես մեղա-մեղա Վեհափառ Հայրապետի եւ Գերագույն հոգեւոր խորհրդի անդամների նկատմամբ, իսկ Գերագույն հոգեւոր խորհրդի անդամներին որպես դրդիչ են այստեղ ներկայացնում։ Այդ մարդկանց նկատմամբ բացակայելու արգելք խափանման միջոց կիրառելու համար, որ չկարողանան Հայաստանից դուրս գալ։ Այսինքն բռնապետական ռեժիմի հերթական գործիքը, որով խոչընդոտեն, նպատակը դա է, խոչընդոտեն հայ առաքելական եկեղեցու բնականոն գործունեությունը, մասնավորապես կարևորագույն մարմնի եպիսկոպոսաց ժողովի գումարումը, որը պետք է տեղի ունենար Ավստրիայում փետրվարի 16-ից 19։ Սա է նպատակը, եւ մենք այս գործողությանը, այս խայտառակ գործողությանը կարող ենք սպասել, եւ նաեւ կարող ենք սպասել օրինակ խուզարկությունների այս քրեական վարույթով։ Նորից ասեմ, շատ ուղիղ բաց տեքստով գրել են, ինչին է այս ամեն ինչը վերաբերում։ Հիմա թե օրեր առաջ իրավաբան գիտնականների, որին ես էլ մասնակցեցի, մեկնաբանությամբ, թե ցանկացած ողջամիտ մեկնաբանությամբ, ուղղակի սա իրավական աբսուրդից էլ աբսուրդ իրավիճակ է։ Բայց ամեն դեպքում մենք ունենք տեսություն, որը ասում է մի բան. ցանկացած որոշում, ցանկացած նորմատիվ իրավական ակտ, ցանկացած իրավական հետևանքներ առաջացնող իրավական երևույթ, այս լայն հասկացությունը տամ, պետք է մեկնաբանվի սահմանադրության լույսի ներքո։ Սահմանադրությունը հենց դրա համար է։ Եվ ցանկացած որոշում պետք է այս տրամաբանությունը ունենա։ Հիմա, քանի որ սահմանադրության մեջ սևով սպիտակի վրա ուղիղ ամրագրված է պետության եւ եկեղեցու անջատ լինելու սկզբունքը, այսինքն այն, որ կրոնական կազմակերպությունների գործերին պետությունը միջամտել չի կարող, այս ուղիղ է ամրագրված, դա մի բան է նշանակում։ Պարզ բան է նշանակում, որ ցանկացած որոշում, ցանկացած ակտ, այդ թվում նաև այս խայտառակ ակտը, որ կայացրել է դատարանը որպես հայցի ապահովման միջոց, այդ ամենը պետք է դիտարկել սահմանադրության լույսի ներքո։ Դրանց պետք է սահմանադրական բովանդակություն տրվի։ եւ չի կարող որևէ կերպ խոչընդոտ հանդիսանալ, չի կարող որևէ կերպ արգելք հանդիսանալ կրոնական կազմակերպության հազարամյակների, այսինքն 1000, չգիտեմ, 700 տարվա ավանդույթի, դրա հիման վրա ձևավորված կանոնական իրավունքի, դրա հիման վրա ձևավորված կանոնադրության, որը որ նաև վկայակոչվում է այս խայտառակ հաղորդագրության մեջ, գործադրմամբ հայ առաքելական եկեղեցու բնականոն գործունեության համար։ Իսկ այդ բնականոն գործունեության կարևորագույն սկզբունքը նաև այն է, որ համապատասխան կարգով վեհափառ հայրապետը ինչպես կարող է կարգ շնորհել ձեռնադրության եղանակով, այնպես էլ ընթացակարգերով, որոնք ստեղ պահպանված են, կարգալույծ անել։ Չի կարող կարգալուծությունը որևէ կերպ իրավական վիճարկման ենթարկվել։ Որևէ կերպ չի կարող։ Եվ ի դեպ, այս պահի դրությամբ դա չի էլ որևէ կերպ վիճարկվում։ Ընդամենը դրա փաստի ուժով ԴԱՀԿ-ն գտել է, որ առկա է դատական ակտը չկատարելու հանգամանք։ Իհարկե մենք հասկանում ենք, որ ԴԱՀԿ-ն ինքնուրույն չի որոշումները կայացնում, քննչական կոմիտեն ինքնուրույն չի որոշումները կայացնում։ Հասկանում ենք, որ այս բոլոր կառույցները ուղիղ ենթակա են քաղաքական իշխանությանը, գործադիր իշխանությանը մասնավորապես, եւ ինչպես դատական իշխանությունն է վարակվում հակասահմանադրականությամբ, այս փաստի, այս հանգամանքով նույնը կարելի է ասել մյուս կառույցների մասին։ Նույնը կարելի է ասել շատ ուղիղ ձևով, նույնը կարելի է ասել մյուս կառույցների մասին։ Սա ուղիղ միջամտություն է եկեղեցու գործերին, ուղիղ։ Չեմ ասում հանցագործություն է, դա ակնհայտ է, որ հանցագործություն է։ Ուղղակի այս պահին մեր քաղաքացիները պետք է հասկանան այդ հանգամանքը։ Եվ թե ինչ գործիքակազմ կարող է լինել սրա դեմ պայքարելու, ես այսպես մի քիչ կդժվարանամ ասել, եւ ոչ թե չկա դրա համար կդժվարանամ ասել, դա նաև մտածելու տեղիք տվող բան է։ Ուղղակի պետք է մի բան ակաժներից օղ անենք, էլի, որ այս իշխանությունները այս հարցը չեն դիտում իրավական տիրույթում։ Հետևաբար, այո, իրավական գործիքակազմ պետք է կիրառվի եւ կիրառվում է եւ օգտագործվում է եւ դրա մասին խոսվում է, հայտարարվում է, բայց ի վերջո սա հանրային կարևորության խնդիր է։ Պատկերացրեք, հող են նախապատրաստել ամենայն հայոց կաթողիկոսի նկատմամբ մեղադրանք առաջադրելու համար։ Այսինքն սա փաստացի մեղադրանք է, էլի։ Փաստացի մեղադրանք է։ Այդպիսի հասկացություն կա քրեական իրավունքում։ Ընդամենը պետք է դա ձևակերպել, որտեւ իրենք այս տեքստի մեջ ամեն ինչ գրել են։ Այսինքն իրենց ընկալմամբ ինչ որ մեկը կարող է իրեն թույլ տալ ամենայն հայոց կաթողիկոսի տնօրինությունը, որը բացառապես հոգևոր հարցերին է վերաբերում, ընդ որում կարգալուծությունը հաջորդել է այս բոլոր գործընթացներին եւ չի կարող կարգազանց վարքագիծը չունենալ ինչ-որ հոգևոր իրավական, եկեղեցական իրավական, կանոնական իրավական հետևանք։ Դա նշանակում է կազմալուծել կրոնական կազմակերպության գործունեությունը։ Սա ուղիղ այդ գործունեության դրսևորումն է։ Ուղիղ։ Եվ եթե մի քիչ ավելի խորն ենք գնում, ապա բոլորս էլ հիշում ենք ինչից էս ամեն ինչը սկսվեց ի սկզբանե մայիսի վերջին։ Ուղիղ սա Փաշազադեի պլան կարող ենք ասել։ Փաշազադե Փաշինյան պլան։ Երբ Փաշազադեն հարձակումներ սկսեց գործել մեր եկեղեցու նկատմամբ եւ ըստ էության դե ֆակտո հանձնարարություններ տվեց եւ այդ հանձնարարությունները սկսեցին իրականացվել։ Ամփոփելով, առաջին, բոլոր որոշումները, սա որպես իրավաբան եմ ասում, բոլոր իրավական ակտերը պետք է մեկնաբանել սահմանադրության լույսի ներքո։ Չի կարող որևէ իրավական ակտ մեկնաբանվել հակասահմանադրական ճանապարհով։ Չի կարող այդ թվում նաև հայցի ապահովման միջոց է, ինչ ա, որ է, ինքնին խայտառակություն է, բայց միևնույնն է, չի կարող այնպիսի մեկնաբանություն ստանալ, համաձայն որի խաթարվի պետության եւ եկեղեցու անջատ լինելու սկզբունքը, որի դրսևորում է վեհափառ հայրապետի եւ եկեղեցու կանոններով ու կարգերով սահմանված մյուս մարմինների իրավասությունը։ Հատկապես այն հարցերում, որոնք որ բացառապես հոգևոր նշանակություն ունեն, շնորհին են վերաբերում։ Շնորհին են վերաբերում։ Եվ կարգալուծությունը դրա դրսևորումն է, ինչպես կարգ տալը, այնպես էլ կարգալուծությունը։ Երկրորդ, այս հոդվածով քրեական վարույթ նախաձեռնելու նպատակը, կարելի ասել, անթաքույց նպատակը ամենայն հայոց հայրապետին եւ Գերագույն հոգեւոր խորհրդի անդամներին զրկելն է Հայաստանը, Հայաստանից դուրս գալու հնարավորությունից։ Կարող է դա վաղը անեն, կարող է դա մյուս շաբաթ անեն, բայց վստահաբար մինչեւ փետրվարի 16-ը պլան ունեն, ծրագիր ունեն, որ իրականացնեն, որպեսզի տեղի չունենա այդ կարևորագույն եպիսկոպոսաց ժողովը, որտեղ որ քննարկվելու են բոլոր առկա հարցերը։ Երրորդ, այս հոդվածը ոչ մեծ ծանրության արարք է եւ ըստ այդմ ասում եմ, որ այդ խափանման միջոցը կարող է կիրառվել։ Երրորդ, խուզարկություններ։ Չզարմանանք, որ Մայր Աթոռ գնան էլի այս բանով, այս խայտառակ պատկերին ականատես լինենք, խուզարկությունների։ Չզարմանանք դրանից։ Եվ երևի ամենակարևորը, այս հանգամանքը շատ էմոցիոնալ հանգամանք է, եւ ես հիմա դժվարությամբ եմ պահում, բայց նաև մենք բոլորս պետք է մեր մեջ ինչ-որ հարցերի պատասխանենք։ Մենք պատրաստ ենք, շարունակում ենք պաշտպանել մեր եկեղեցուն։ Եվ բնականաբար ինձ կարծում եմ, որ այն մարդիկ, ովքեր որ դեկտեմբերի 18-ին են եղել Մայր Աթոռում, ակտիվ են, թե Սփյուռքում, թե Հայաստանում, սենց բաները շատ սպասելի են։ Բայց մենք պետք է վերահաստատենք մեր քաջությունը եւ հավատարմությունը մեր Մայր Աթոռին։ Սա ուղղակի պետության եւ իրավունքի կապը խզող հերթական փաստն է։ Գնալով պետությունը եւ իրավունքը սենց հեռանում են իրարից եւ արդեն տենց չեն էլ երևում։ Իրավունքի դիրքերից պետությունը չի երևում, պետության դիրքերից էլ իրավունքը չի երևում, որտեղ բացառապես ռեպրեսիոն մարմնի է վերածվել։ Այսքանը, շնորհակալություն։